Araci Harpum. Antalova. Inna, mers blocadaim, ammen inchin harmar valank, ciur chilel, gaz chilel, utelik chilel, deci tam bostam pen în caral mi keci ola in ketsal, baz de antan rapes obșiți pisaileli, de asa calavana, calavana, zința raiogaile, ammen tag masnak tsal, ais verci ore, hens otasne inin, arravodjans, gorzi agnațel. Heto zangela sa mi vahecek, vons vor pateraz manori tsankar kambum. Հեցանք նկողում մնացալ, ժամի չորսի բենի կողմերնա, եկալա վեր տեսնա երեխոցը, եկա վեր երեխոցը տեսնա, բայց չի հասցրել մեզ տեսնա, ալա կեսրարիս տեսելա ու գնացել է, զիմ բենը զանգելա հրամանատարը, թա շուտ եկ, էլ հսրալ չի մտնե, գոնե կամ հաջողանե, կամ լա տեսնա, լե երեխոցը ծնողներին, շուտ դուրս է եկել, ժամի չորսին տեսալա, հորը հետո գնացել. Ժամի 7-ին եկալ ընդա վիրավորվալա, իրան մոտ ընկերները զինձարայողն եկան, ընդա վիրավորվալա, ներկոր չենք գտել, վիրավորվել, բալինցեքը պնտրալ ընք, գոսպիտալ, ոչ մի տեղ չի եղը, յորորդ օրը մորգում ընք ճարա, թա արյունա հոսալա, երկու ոտկը չի եղել, թա արյունա հոսալա, թա հետո չի գիտեմ, ինչ է այդ մոտիկ, ով կա հետը, ոչ մի բան չեն, մինչև հիմա, ոչ մի բան չեն գիտեմ, լի ինչ ցա մահացել, վիրավորվալա հետո օդը սրազույա մահացալ, երեք ընկեր միասին, լա երեքան մահացալ են, տասնական հոգի վիրավոր. Կամանդիրը ասալա, ում կանչենք, ում չկանչենք, հասա մխթարը թողա, յուրան վախ, աղ չի եղել, ամեն տեղ քեցալա. Մինակ ստրանավը դեսի բեն չի, երեխոցել է հա, ենքան վեր հպարտանում են ասում են հերոս պապա ունիք, երեխոցը ասում ես ինչ սոզում, ամա պապայիմ ուզում, ես բեն իրանք ուզում չուն, հետ Ղարաբաղը քողակավորել, հետո դին հանալ ենք բերալ, եսի Ղարաբաղը Բրատսկին ա, եսի Բրատսկումն ա, եսի Ղարաբաղ այլ է, իսկ եսի Եռաբլուրն ա, Եռաբլուրում եք վերել ասնեն, հա? Վերել ասնեն, գյամսի մեկին, հոգտեմբերին մեկին Եռաբլուրում եք դարել։ Ենք էդ զգացմունքն են իրոքից, լի միջև մեր պապան զողվելն էլ ունք էդ պենը ուրա մեջին իլելա, վեր մինը մահացալա, մինիս իրանք պաշտալանք իրոքից, ստղես ես հողն էլ վեր կողը ստամ, այդ հերոսներին արյան բա, վենըք ստղ կենը մակ, Վարձով դե ոչ մի ձևի փող չենք ստանում, վարձով, դաժե են 100,000 մեն էլ չի հալա նստալ, դա ասիս պիտի գնա միգրացիոն կենտրոն, չի գիտեմ, դե մոտս գումար չկա, միջև Երևան դժվարա, տաքսին 10,000 դրամատան, միջև Եռաբլուր քինամուկ 8,000-10,000 ա վերցնում, դե հա ինքնը տաքսի վարորդա, բան չունեմ, ասոյ մեր երկու ժամ մնում ամ ես հետ, բայց ամեն գնալուս 20,000, դե մեկ ես հիմա այս պայմաններով քինամ հասնեմ, ասիմ 100,000-ին հետևից հսնեմ, ասա միպ կլնի, կլնի, ասա ու մի քիչ ուշացումով, բայց կլնի։ Դե ստեղ սպոնսորը օգնում է, ուտելիքները կա, տաք ճաշը տալիս էին, միջև հիմա այս արդեն մի 4 օրա չեն տալիս, խոհանոցումը դե տիրած է, գազը, մենք մեզ համար երկու ընտանիք ենք մնացա, քիչ ենք լե։ Ենա միհատ գիտնի մոտ ունեն, միհատ գիտնի մոտ կարջ։